Ուզում եմ հարցնել, թե ինչ քաղաքականություն ենք վարելու Ադրբեջանի հետ, որովհետև հիմա տեսնում ենք, թե ցավոք սրտի ով է ներկայացնում մեր պետությունը թշնամու մոտ, եւ տեսնում ենք, թե ինչպես են մեզ վերաբերում։ Հայ ժողովրդի, այսպես ասած, ռեյտինգը մի քիչ ընկել է ամբողջ աշխարհում, ու ես շատ կուզեմ, որ հունիսի 7-ից հետո, վստահ եմ, որ դուք եք լինելու, ու շատ կուզեմ, որ մենք դառնանք այն նույն հայը, ում այդ երեք տառը բոլորին վախացնում էր։ Ես հույսով եմ, հունիսի 8-ին դուք արդեն միանգամից կզգաք, որ նույն Ադրբեջանի ղեկավարության խոսույթը փոխվեց, որովհետև երբ են խոսում այս խոսույթով, երբ դիմացինը իրենից ոչ մի բան չի ներկայացնում, երբ դիմացինը արդեն պարտված է, այն էլ երեք պատերազմներում, ինչ արգումենտով կարող է խոսել ինքը իր շեֆի հետ։ Ինքը արդեն համարում է նրան շեֆ եւ կատարում է նրա բոլոր պահանջները։ Դուք մի անհանգստացեք, շատ արագ կփոխվի բոլոր այդ խոսույթները։ Մենք չենք պատրաստվում պատերազմել Ադրբեջանի հետ։ Մենք, ինչպես մեր թիմակիցները ասում են, ուժեղ բանակցություններով, ուժեղ դիրքերից կունենանք մեր թե առաջնահերթությունները, թե պոզիցիաները։